Սկանդալային բացահայտում, շոկային ֆոտոներ, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Բիլ Քլինտոնն է Էփշտեյնի և անչափահաս աղջիկների ուղեկցությամբ։ Գաղտնազերծվել են Էփշտեյնի անձնական նամակագրությունները, որտեղից երևում է, որ Էփշտեյնը ոչ միայն ինքն է սեռական բնույթի կապ ունեցել անչափահաս երեխաների հետ, այլ նաև, այսպես ասած, նրանց հյուրասիրել է իր ընկերներին, որոնք եղել են քաղաքականության, շոու-բիզնեսի հայտնի դեմքեր։ Խոսքը գնում է նույնիսկ Միացյալ Թագավորությունների արքայական ընտանիքի մասին։ Ամենաշոկային կասկածը՝ Էփշտեյնի խելահեղ հավաքույթների ժամանակ կերել են մարդկանց որպես հատուկ ծիսակարգ։ Եվ վերջում ամենակարևորը, կան մարդիկ, ովքեր հստակ համոզված են՝ Էփշտեյնը իրականում չի մահացել։ Էփշտեյնը ողջ է, նրան տեսել են Իսրայելում։ Մի քանի վայրկյանից ես ձեզ ցույց կտամ բացառիկ ֆոտոներ, ում դուք կտեսնեք այդ ֆոտոների մեջ, ուղղակի անհավանական է։ Ամբողջական տարբերակը դիտեք YouTube-ի իմ ալիքում, լինքը bio-ում է։